Ավի Սամսոնյանն է Չեստերապետը Երաշինքի խմբի։ Ավի հավաքանիր խմբն է։ Հարց եմ տալիս, մտածում եմ ինչ է եկել։ Ցավը տանեմ, ամսի 16-ին իմ դեմ բռնություն ա եղել։ Հա։ Ամսի 16-ին մեր վրա գրանատ են շփորտել, ես վիրավորվել եմ։ Մենք եկել ենք։ Չեք եկել, չեք անցել։ Ազատություն Ռազուկայանի կադրերը։ Սուտա թե սուտ։ Տեսակություններ հեշում մարդիկ են։ Սուտա թե սուտ։ Բայց ինչ կընդում ես։ Բայց ինչ։ Դա կապ չունի քո այդ։ Բայց ինչ է կապ ունի։ Այն կապ ունի, որ դու ասում ես բռնություն ա եղել։ Բացատրություն։ Չեն եկել։ Բացատրություններ, հա։ Բացատրություն չի սա։ Բայց տեսանյութը կարող բռնություն ա եղել, մենք եկել։ Լսի, ես իմ գործընկերներին, Արամ Զավեսաքսյանին հանգիստու։ Ես իմ գործընկերներին միրոպը դու նոր ասում ես, որ սուտ ա։ Այո։ Ես ցույց եմ տալիս, որ սուտ չի։ Հիմա սա սուտ ա, թե սուտ ա։ Դու ինչ ես ցույց տալիս, նա ցույց տու մարդ ասա։ Հետո հարաբերակի մի բան, Ժողովուրդ ջան, երկ դաշինքի խումբն ա, որտեղ ես ամսի 16-ին կոչ եմ անում, գրում եմ, դուրս եկեք փողոց, որպես ավականի, որպես երևանցի։ Դա ձեր քուսակցական դիրքորոշման դիրքորոշումը թող չլինի, բայց դուրս եկեք։ Հիմա ես մարդի, ես մարդը ասում եմ, դες բան չի եղել, դες բանը եղել է։ Հավարտեց ինքը ասում է, ես գրել եմ դուշերը։ Մի խանգարի գոտեղ այդ ժամանակ չի։ Գնանք ես բայց։ Չէ, արդեն հնարավորից վերջացած։ Ուրեմն Արես Սիմոնյանը ասում, մի բան ասում։ Արես Սիմոնյանը ասում, ասել եմ, բազարից չթող, շարունակ։ Ես ընդունում եմ ներողությունները, որը որ ասացի, շատ գնահատում եմ դա, եւ կոչ եմ անում ձեզ վերադառնալ աշխատել, որովհետեւ այն բանը, որը որ դուք ստեղ ասում եք, առայն որ այլ կարծիք չկա եւ այլը, վիրավորանք այլ կարծիք չի կարող։ Այն նորմալ է։ Հետևից խփողները։ Վիրա ոչ մեկ հետևից չի խփել։ Տեսանյութը, Նայեք, Նիկոլ Պաշինյանի շուրջ պետք է դատապարտել։ Լոր ջան, որոշը կավացել է։ Նայեք։ Հրապարակվել է, ասվել է, որ մարդկանց նկատմամբ բռնություն է իրագրել, եւ դուք չեք եկել։ Ես հիմա գնում եմ իմ պատի վրա, գնեմ են կադրերը, որ բռնությունից հետո մենք գնում ենք դեպի հիվանդանոց փակվում, այսինքն մենք հիվանդանոց Պաշինյանն արդեն գալիս է իր հետ հրապարակ, իր հետ գալիս են հրապարակ։ Ես կոչ եմ անում վերադառնալ հակապարտի իր թիկունքից փող ընկերների Պարոն Սիմոնյան հարցարու ընկերների ներողություն խնդրեց հետո նրան ասել քաղաքական քննարկման ես ի պատասխան եմ միայն խոսացել ես արդեն ինքան մարդուց եմ թիկի Սամսոնյանից եմ ներողություն խնդրել ես ներողություն խնդրել Հայաստանի հարցում քաղաքացիներից որտեղ որպես պատասխանատու իրավունքներս Իսկ Մարկյան ամեն ինչ արել է այսօր։ Հաշինյանը, որպեսզի իրան հարվածեն, որպեսզի ինքը կարող։ Նայեք, բռնությունը ինքը դարել է, ինքը դարել է բարգավաճ Հայաստան քուսակցության հետ, ինքը դարել է։ Իմ քայլի հետ կապված դա նպատակը դա է, էլ է։ Ոչ, ոչ, միանշանակ ոչ չպետք է տրվել եւ սոտերին էլ պետք է չտրվի, որովհետեւ ես այդ լավը հարցադրել եմ, չնանցնու եմ դիտի տրվել սադրանքին։ Այսինքն լավը ընդունում եմ, որ մենք սադրել ենք։ Դե բոլորն են սադրել։ Մարմարուկյան, բոլորը այդպես։ Այսինքն խոսքը, այսինքն հարաբերությունը սադրանքը։ Ցավը տանեմ, ազատ խոսքը ու վիրավորանք։ Ցավը մերի, ցավը դիտանի, որովհետեւ որտեղ դուք եսօր երրորդի տարի ազատ խոսքը։ Եթե վստահությունը մսվում է կանը։ Մերի ազատ, դու մեր վստահության հետ գործ չես, դու բոլոր չես վստահության հետ գործ։ Ձեր վստահությունը մենք ձեզ շանս ենք տվել բազմիցս։ Մենք ձեզ բազմիցս շանս ենք տվել։ Ցավոք սրտի դուք այդ շանսից չօգտվեցիք։ Այո։
Եվ այդ բանը դիտարկում է գործերի դաշտը։ Շատ է ինքը, շատ է ինքը։ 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 Շատ է ինքը։